σακέλαμε. Στην ώρα του αγωτσιού και και γνωρίζετε. Ավետարան կտեսնենք մեղադրող ու դատապարտող, բայց այն ինչ որ Աստված ցույց տվեց իր որդու մեջ, եւ Աստված ինքը մարդացավ ու եկավ երկիր ու արեց այն, ինչի համար որի խոսքը ուղարկել է կենթանի խոսքը, լսեք, դա արդեն 2000 տարի է կատարված, մենք ուղղակի տեսնում ուսումնասիրում ենք այն, ինչ արդեն կատարվել է։ Գիտեք, որ հաջորդ շաբաթ տոնում են զատիկը, Պեսախը, եվրայերենական Պեսախը ինչու՞, Քրիստոսի մահը եւ հարությունը։ Գիտեք, երբ մենք խոսում ենք Քրիստոսի մահվան մասին, երբեք դա մեզ տխրություն չպիտի տա, որովհետեւ եթե մենք հաճախ հիշում ենք մեր հարազատների, մոտիկների մահը, դա մեզ միշտ տխրեցնում է, բայց երբ մենք հիշում ենք Քրիստոսի մահը, դա երբեք մեզ չպիտի տխրեցնի, որովհետեւ այդ մահով ինչ կատարվեց, մենք այսօր կտեսնենք, եւ այնինչ որ հիրաները տարիներ շարունակ տոնում են ելիցը Պեսախին անց զատիկը, որ միգուցե այսօր էլ դեռ շատ հրյաներ ովքեր որ չգիտեն ու դեռ չեն հավատում Մեսիային, նա էլ որ եկավ անհանարատ գարը, որ մորթվեց եւ հետո հարություն առավ, շարունակում են տոնել իրենց Պեսախը, կամ դեռ սպասում են Մեսիային, որ պիտի գա, իսկ այն ինչ որ կատարվեց դեռ այն ժամանակ 2000 տարի առաջ ու դրանից առաջ այդ բոլոր խորհուրդը ինչ էր, որ կատարվեց ելիցը, որ եղավ հրյաների, դա ինչի խորհուրդն էր, որ կատարվեց Քրիստոսի մեջ, եթե այս ամեն բաները մենք չհասկանանք, ուղղակի հիշել Քրիստոսի մահը, մենք կտխրենք, բայց հիշելով Քրիստոսի մահը, մենք ուրախանում ենք, որտեղ իր մահով մի կարևոր բան է կատարվի ամբողջ աշխարհում, ամեն, եկեք ամենադառնանք այսօրվա թեմային, ելից,
Մենք գիտենք հրեաների ելիցը, բայց մի կարևոր ելից էլ կա, որ այն ինչ որ եղավ Իսրայելի հետ, դրանից հետո Գոլգոթախաչի վրա եղավ մարդկությանը, որ այսօր երբ որ մարդկությունը հավատա այն ինչ որ կատարվեց 2000 տարի առաջ Քրիստոսի մեջ, դա շատ զորավոր է, արմատապես կփոխի ամեն մեկի ժամանակ։ Հիմա նաև Եբրայցին առաջի գլխից Պողոսի երկայներին նամակագրում եւ փորձում են նրան սովորեցնել եւ հասկացնել, նրանց համոզել այն ճշմարտությունը, որ արդեն կայացել էր ու կատարվել էր, որովհետեւ հրեաները, որոնք գնալով ավելի Հիսուս Քրիստոսի համբարձումից հետո դառնում են դեպի կամաց-կամաց նորից օրենքին եւ Մոսեսի օրենքին ու բոլոր խորհրդապատկերներին անելու այն ամենը, ինչ բոլորը խորհուրդ են նրա, որ պիտի գա, հիմա ինքը սովորեցնում է իր երկայներին ու ասում է. Շատ անգամներ ու շատ կերպերով Աստված սկզբից խոսեց մեր հայրերի հետ մարգարետների միջոցով։ Իհարկե, մենք չենք ունեցել հավատքի հայրեր, որ Աստված խոսի մեր հայրերի հետ։ Պողոսն ասում էր մեր հայրերի հետ, այսինքն ես հրեա, դուք հրեա եք, մեր հայրերի հետ Աստված շատ անգամներ ու շատ կերպերով է խոսացել, ոչ թե մեկ անգամ, երկու անգամ, այլ բազմիցը, ինչքան հին ուխտում օրինակներ եւ կերպարներ կամ բոլորը Քրիստոսի մասին է եւ Աստված այդ բոլորի միջոցով խոսել ասմա մեր հայրենի հետ։ Եվ շարունակում է երկրորդ համարում. Այս վերջի օրերում մեզ հետ խոսեց որդով, գիտեք հունարենում գրած այս վերջի օրերում մեզ հետ խոսեց որդու մեջ, որովհետև Աստված էր այդ մարմնի մեջ, որ խոսում էր, այն ինչ որ իրանք լսեցին ու տեսան, Աստված էր մարմնավորված երկրի վրա, նախոսեցի որդում, ում ամեն բանի ժառանգ կարգեր, ում միջոցով նաև աշխարհները, գունադեմ ոչ թե գրված աշխարհները, այլ դարեր, դարաշրջանները ստեղծեց, ամեն նրա միջոցով ամբողջ դարաշրջանները ստեղծված, եւ այն նոր դարաշրջան, ինչի մեջ մենք ապրում ենք, ումով աստեղծված Քրիստոսը, եւ այս դարաշրջանը կոչվում է ի՞նչ, շնորհքի դարաշրջան կամ սիրո դարաշրջան, ամեն կյանքի դարաշրջան, որտեղ ոչ թե մեղն է թակավորում, այլ շնորհքն է թակավորում։ Դրա համար մարդկանց ինչա պետք հայտություն, որ մենք ապրում ենք ոչ թե մեղքի դարաշրջանում, եւ սատանան է տիրում, սատանային նա ասեց օդի իշխան եւ ոչ թե աշխարհի իշխան, դարի իշխան, բայց ոչ թե աշխարհի, այլ ամբողջ իշխանությունը Քրիստոսն ասեց երկնքում եւ երկրում տրված է ինձ եւ ես տալիս եմ ձեզ։ Այսօր մեր դարաշրջանն է թակավորելու, իշխելու եւ ապրելու, ամեն, ոչ թե կենտրոնանալու նրա վրա, ինչ կեղտեր ու սխալներ կան, այլ կենտրոնանալու նրա վրա, ինչ գեղեցիկ բան կա, փառք, ուրախություն ու ցնծություն, որը պատկանում է մեզ նրա որդի Հիսուս Քրիստոսի պատճառով, ամեն։ Դրա համար եկեք այս աշխարհում ինչ որ կատարվում է, այսպես ասած, շարը չգցենք սխալների, այսպես ասենք, սատանան այս բոլոր բաներն անում, այս բոլոր բաները մարդիկ են անում ապականելով երկիր, իրան ներդաշնակությունից հանելով այն օրդված երկիրը, որ Աստված տվել է մեզ, բայց մի օր կգա սրա այս ամեն բանի վերջը կգա եւ Աստված կստեղծի նոր երկիր ու նոր երկիր, որտեղ մենք նրա հետ թակավորենք հավիտյան, ամեն։ Եվ շարունակում է Պողոսը, Պողոսը չէ, Մովսեսը, ելից գիրքը եկեք ուսումնասիրենք հիմա, մի փոքր նայեք այն պատմությունը, որ Աստված ժողովրդին պատվիրել էր ինչ անել ելիցից առաջ, որովհետև դուք հիշում եք, որ լիքը պատուհաններ եկավ Եգիպտոսի գլխին, Փարավոնն ուզում էր ժողովրդին թողել, հետո Աստված նրա սիրտը խստացնում է, ու երբ որ մենք կարդում ենք, ասում ենք, ինչու է Փարավոնն իր սիրտը խստացնում, լսեք, Աստված է Փարավոնի սիրտը խստացնում ավելի մեծ հրաշներ ցույց տալով, եւ վերջում ասես նրա սիրտը կխստացնեմ եւ նրա առաջնեկներին բոլորին կզարգեմ եւ ձեզ մեծ հարստության ու փառքով Եգիպտոսից դուրս կհանեմ։ Դու գիտեք, որ հրեաները դուրս եկան Եգիպտոսից, նրանք աղքատ դուրս չեկան, նրանք կողոպտեցին Եգիպտոսը իրանց ամբողջ հարստության, ամեն ինչով, որովհետև նրանց տերերը, նրանց ամեն ինչ ոսկի ու արծա տվեցին, ասեցին մենակ մեզանից գնացել, եւ Տերը պատվիրել էր Մովսեսին ու ասել էր, որ նրանք գարդ պատրաստեն եւ ծահմանված օր այդ գարը մորդեն, եւ ասում է ձեր գարը անարատ, եւ երեւնայինում այս գրածը թամի, լսեք, գարը պետք է անարատ լիներ, առանց գենետիկական շեղումների, առանց կոտրվածների, ոչ քոր լիներ, ոչ թոփլա, թոփալ, այլ մաքուր, անարատ, անարատ լիներ, արու, մեկ տարեկան լինի, ոչ խաներից կարող է այծերից վերցնել, մենք գիտենք այս գարը ում խորհուրդն է, այս անարատ գարը, երբ որ Հովհանեսը ջրով մկրտում է Հիսուսը եկավ, նա ինչ ասեց, ահա,
Աստծո գառը։ Լսեք, այս բոլոր գառները սրանից հետո, որ զոհաբերվում են տաճարում մեղտերի քաղության համար, այդ բոլոր գառները, եթե լինեի այն անհանարատ արյունով, այն հարկ չեն լինի նորից մեղքերի համար զոհ անել, բայց եթե Հովհաննեսը տեսավ Հիսուսին գալիս, ինչ ասել. Ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի ինչը, մեղքը, քանի անգամ, որովհետև այս գառան արյուններով ինչ է լինում, ծածկվում է հանցանքները, բայց նրա արյունով մեկ անգամ եւ միշտ վերջը դրվեց, նրա ինչի իզորուչ էր ոչ մի անասունի արյուն անելու։ Եվ ասում է, ոչխարներից կամ այծերից վերցնեք, եւ պահեք ձեզ համար մինչև ամսի 14-րդ օրը։ Եվ Իսրայելի ժողովի ոչ բազմությունը մորթել նրա իրիկվա դեմ։ Այս բոլորը ձեզ ինչ-որ մի բան չի հիշեցնում։ Եթե որ օրը Հիսուսը մեռելներից հարություն առավ, 17-րդ օրը, 14-րդ օրը, որ այն Քրիստոսի տառապանքներն ու տանջանքները սկսեցին երիտե 17-րդ օրը ինքը մեռելներից հարություն առավ։ Ու երբ որ տեսնում ես ասման մորթվի իրիկվա դեմ, Քրիստոսը խաչի վրա երբ մահացավ, իրիկվա դեմ, երբ որ որովհետև շաբաթ էր լուսանում եւ նրան դրեցին գերեզման, ինչու, որտեղ շաբաթ էր լուսանում, իսկ ինչ էր ասում երբ օրինաց գրքի խոսքեր, որ ասում անիցյալ լինի ամեն փայտից կախվածը, եւ երբ որ մարդը ինչ որ մի հանցանքի պատճառով փայտից ծառից կախվում էին, նրան երբ որ ծառից իջացնում են, պիտի միջև իրիկունը մուտը մնել է նրան դնեն գերեզման, գրված է, որ երկիրը չպղծվի, որտեղ նա անիցված էր համարում։ Երբ որ Քրիստոսն էր խաչի վրա ամբողջ բարկություն ու ցասում անեցքը նրա վրա է, երբ որ նրան խաչից իջեցրեցին օրենքի համաձայն, գրվածի համաձայն, ինչ արեցին նրան միջև որ օրը կլուսանա, դրեցին գերեզման, լսեք, ամբողջությամբ օրենքը կատարվեց Քրիստոսի մեջ, այն ինչ որ գրված էր նրա մասին։ Դրա համար երբ որ Հիսուսն ասում է, ես չեկա օրենքը քանդելու, ապա կատարելու, այդ խոսքը չի գնում Մոսեսի պատվիրանների մասին, գրված է օրենքի մեջ ինչքան բաներ կան գրվածի մասին, ինչպես նա հրեաներին ասում է, կարդացեք ձեր օրենքը, գիտեք, որ Մոսեսը ամբողջը գրել է իմ մասին։ Հասկանում եք, նրանք դա չէին տեսնում, դրա համար ասում է, ամ ես չեկա քանդելու, այլ կատարելու, այսինքն բոլորի մասին գրվածները կատարելու, եւ դրան կատարվեցին։ Դուք հիշում եք խաչի վրա, երբ որ նա քացավ, նրան ինչ ասել։ Սա եղավ, որպեսզի գրվածը կատարվի, ու իշքան այդպիսի բաներ լինում են, ասես սա եղավ, որ գրվածը կատարվի։ Հիմա շարունակության մեջ տեսնեն, եւ այնից վերցնեք ուտելերի երկու կողմերի դրամդիների վերևի սեմի քսեք, որտեղ նրան պիտի ուտեք։ Ինչ են անում, թաթախում էին արյունը, այն զոպայով քսում էին դռների կողքերին եւ վերևին։ Երբ որ այսենց ես անում, այսենց ես անում, միշտ ես կանում այն խաչի տեսքը, այսպես քսում էին դռան կողերին եւ դռան վերևին։ Եվ միայն այն գիշերն ուտեն, կրակի վրա խորոված ուտեն եւ բավարջ ուտեն լերի խոտերով։ Գիտեք ինչ են անում գառանը, գառանը իրա մորթուց առանձնացնում էին, ինչ արեցին Քրիստոսին, նրա հագուստները հանեցին, նա մերկ էր խաչի վրա, եւ գառանը այնպես մեր առանց մորթի ամբողջական առանց նրա փորոտիկը հանելու կրակի վրա խորովում էին։ Իսկ ինչի խորհուրդն էր այս կրակը, երբ Քրիստոսն էր խաչի վրա, Աստծո ամբողջ բարկության կրակը ցասումը թափեց նրա վրա։ Լսեք, այն կրակը, որը խորովում էր գառանը, այդ կրակը խաչի վրա խորովեց Քրիստոսի եւ ամբողջ բարկությունը Աստծո թափեց նրա վրա, որ ամբողջ նրա շնորհքը բոլորությունը կամ մեր կյանքը։ Ամեն։ Արժի սրա համար։ Շարունակում ա Մովսեսը, նրանից հում կամ ջրի մեջ եւ աշճուտե, տեսնում եք, ջրի մեջ չպիտի եփե եւ ոչ էլ հում ուտեն, այլ պիտի կրակով խորովվե, այլ կրակի վրա խորոված նրա գլուխը ոգքերով եւ փորոտիկով մեկտեղ ուտեն։ Պատկերացնում եք, երբ նրանք ուտում էին նրա գլուխը, երբ ուտում էին նրա սիրտը, նրա թոքերը, գիտեք ինչ կատարեց, ոմանք ասում են հաղորդության ժամանակ Քրիստոսի այս հացը, որ մենք վերցնում են, դա ուղղակի հաց է, գինի, որ վերցնում են, դա ուղղակի գինի է, դա ոչ մի նշանակություն, ինչ որ զորություն չունի։ Ոմանք էլ ասում են, սա ուտում են Քրիստոսի մարմինը եւ խմում են նրա արյունը բառից բուն իմաստով։ Գիտեք, ոչ սա է, ոչ այն նա է, մենք ուտում ենք խորհրդապատկել, բայց եթե բանում ենք դա հավատքով, դա ինչ ունի, զորություն ունի մեջ։ Կներեք, հրեաները Եգիպտոսում կերան ինչ, Հիսուսին թե գառը։
կերան գարը, բայց ինչ եղավ մի գիշերվա մեջ, ամբողջ ժողովուրդը բժշկվեց մեկ ակնթարթում, եւ նրանք Եգիպտոսից դուրս եկան գարան միսը ուտելուց հետո, բոլոր առողջ են եւ մեկ կաղ անգամ նրանց մեջ չկա։ Լսենք, եթե այս գարը որ խորհրդապատկերն էր, այն Աստծո գարան, որ պիտի գար, ու նրան կերան ու այդքան մեծ զորություն ունեցա, ինչքան առավել ևս իրական ու օրիգինալը, որ մեր կյանքում կարող է հրաշներ գործել։ Ամեն, երբ նրան ուտում էին, երբ նրան խորովում էին, նրան պատկերացում չունեին, անգամ որ այս ամեն բանի մեջ Աստված տեսնում է Քրիստոսին խաչի վրա եւ այդ կրակի մեջ իր բարկությունները նրա վրա։ Նրանք ուղղակի դա անում էին, որովհետեւ Մովսեսը նրանց պատվիրել էր։ Դրա համար ուղիղ պիտի անեին այնպես, ինչպես նրանց պատվիրված էր։ Դրա համար այն այունը, որ իրանք սկսեցի, դա իրանց համար ուղղակի գառան այուն էր, բայց դա ինչ էր, աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկի խորհրդապատկերն էր այդյան, որ հետո պիտի լիներ։ Դրա համար հետո իր որ նրանք Փեսախային տոնում, նրանք տոնում էին այն ելիցը, որ նրանք ունեցել են, մենք, որ այսօր հաղորդություն ենք ընդունում և տոնում ենք Քրիստոսի մահը, ինչ ենք տոնում, նույնպես ելից ենք տոնում, բայց կիմանաք ինչ ելից, և նրանցից ոչինչ չթողեք մինչև առավոտ, իսկ մինչև առավոտ մնացածը կրակով այրեք, ոչինչ չպիտի լինի, երբ ուտում են գառան սիրտը, նրանց սրտերն են բժշկվում, ուտում են ոտքերը, նրանց բժշկվում, գլուխը, նրանց գլուխը, նրանք ամբողջությամբ կերան և իրանց ներքին օրգաններով, իրանց ոտքերով ամբողջությամբ առողջ դուրս եկան, և ասման նրա ոսկորները ինչ չպիտի լինի, չպիտի կոտրվի, հիշում եք Քրիստոսը խաչի վրա, երբ եկան երկու ավազակների սնունդները կոտրելու, որ նրանք շուտ մահանան, որտև շաբաթ էր լուսանում, Հիսուսին հասան, նա ասեցին, նա մահացած է, երբ զինվորներից ղեկավար հարավետը ասեց, Գեղարդով ստուգեք, արդյոք նա մահացած է, երբ նրա կողը կոչեցին ջուր և արյուն, դուրս եկան, որը խոսում էր նրա մասին, որ նա արդեն մահացած է, որովհետև նրա սնունդները, ոսկորները չպիտի կոտրվեն, որ գրվածը նույնպես կատարվեն նրա կյանքում։ Ամեն։ Եվ այսպես ուտեք նրան, ձեր գոտիները, ձեր մեջքին, ձեր կոշիկները, ձեր ոտքերին, ձեր ծուպերը, ձեր ձեռքին լինելով ու նրան շտապելով ուտեք, նա զատիկ է Եհովայի համար, նա Փեսախ է, զատիկ նշանակում է Փեսախ, որ նշանակում է անցք է նա, կողքով անցք է նա, ու ինչ ասում դերը։ Եվ այն գիշերի Եգիպտոսի երկրով պիտի անցնե, ո՞վ պիտի անցնե։ Տեր ասում է, ես Եգիպտոսի երկրում պիտի անցնեմ, ու զակեմ Եգիպտոսի երկրում ամեն առաջնեկին, թե մարդու, թե անասունի, եւ Եգիպտոսի բոլոր աստվածների վրա դատաստան պիտի անեմ, ո՞վ, ասում է, ես Յահվես, Եհովա Սկրամունն է, ես Յահվես դատաստան պիտի անեմ, ու ես պիտի անցնեմ, ու ի՞նչ կլինի, թող այունը ձեզ համար նշան լինի ձեր եղաստների վրա, և ինչը տեսնեք, թե ձեզ խելոք պահայք, եթե նստաստերներդ խելոք մնաք չարություն չանեք, ես երբ որ անցնեմ, ձեզ չեմ զանգի, ասում է, երբ որ ես անցնեմ, այունը տեսնեմ, ձեզանից պիտի անցնեմ։ Լսեք, ո՞ն է իրանց երաշխիքը, որ մահ իրանց կողքով պիտի անցնի, իրանց բարի վարքերը, թե այունը կսված դռներին ու դրանդիներին, այունը։ Լսեք, այսօր դուք վստահ եք ձեր բարի վարքերի վրա, թե Արիան վրա, որ թափել է 2000 տարի առաջ։ Այսօր դուք ապավինում եք ձեր արդարությանը, թե Քրիստոսի արդարությանը։ Չգիտեմ ինչի մարդիկ արդարությունից, շնորհքից ու ողորմությունից գայթակղվում են, մտածելով, որ այս ամենը մարդ իմանալով, հասկանալով, ինքը չգիտեմ կգնա ծայրահեղության, բայց քեզի կտանի խենթության, որ դու գժինը մանք սիրարվես Քրիստոսի վրա, ինչպես Պողոսն ասում է, Աստծո համար խենթացած են ձեր համար սթափել։ Եվ իս բաները մտածեք, գժվել կարելի է, ու ասում է, ձեզանից պիտի անցնեմ, և երբ Եգիպտոսի երկիրը զակեմ, ձեր վրա հարված չպիտի գա ձեզ կորցնելու համար, ինչի պատճառով, Արիան պատճառով։ Նրանք սուտ չէին խոսացել, և որ նստած էին տներում, սխալ բան չէին արել, լսենք, անցնեմ, ասում է, ես կնայեմ Արիանը, ոչ թե կնայեմ ձեր վարքերին, կնայեմ Արիանը, ու անց կգենա։ Եթե նույնիսկ եգիպտացիներ գտնվեցին, ովքեր որ իրանց դռներին ու դրանդիներին կսեցին, անցավ կողքով, եթե նույնիսկ հրեայել գտնվեց, ով որ չարեցան, ինչ որ Մովսեսն ասել է, պատվիրել է չավատացին, մահը այնտեղ էլ մտա, այնպես որ Աստված չէր եկել, որ հրեաներին փրկի, ով նայի հրեայա, իրան չզարկի, ով եգիպտացի է, ասել են արեք, որ փրկվեք դու, որ ձեր տան կողքով ասեմ, ովքեր որ արեցին, բոլորը փրկվեցին։
Ամեն իրաստնից մեկ հատիկ մեռած չեղա։ Իսկ եթե որ իրան կարողոդ արթացին, ասեմ, բոլորի տան մեջ սուկ կա, փարագունից բռնած միջև վերջինը, որովհետև անցավ Տեր ու զարկեց բոլոր առաջնեկներին։ Իսկ երբ այն երկիրը գա, հիմա Տերը պատվիրում է նույն գլխի մեջ, որ հրեաներին սովորեցնում է, այս կատարվեց Իսրայելի հետ, որոնք մի քանի միլիոն ժողովուրդ դուրս եկան Եգիպտոսից, առողջ, հարուստ եւ օրհնված, նրանց մեջ մի հիվանդ չկա, կերան խորհրդապատկեր գառը, որը Քրիստոսի խաչի վրայի կատարած զոհի խորհուրդն է, հասկանում եք, բայց դա զորություն ունեցա, իրենց մարմինը բժշկելու եւ նրան դուրս եկան այնտեղից առողջ։ Հիմա ասում եմ Մովսեսը, իսկ երբ այն երկիրը գա, որ Եհովան ձեզ պիտի տա, իր ասացի պես այն ժամանակ այս ծառայությունը պահեք, այսինքն անեք Պեսախը։ Ինչի համար, եւ երբ ձեր որդիները ձեզ հարցնեն, թե ինչ է ձեր այս ծառայությունը, այն ժամանակ ասեք, որ սա Զատիկի զոհն է Եհովայի համար, որ Եգիպտոսում Իսրայելի որդիների տներից անցած, եգիպտացիներին զարկելիս եւ մեր տները ազատեց։ Լսեք, այս երեխաները, որ ծնվել էին հետո ազատության մեջ, թե Անապատում, թե Կանանի երկրում, նրանք ելից տեսել էին, նրանք փարավոն տեսել էին, նրանք տեսել էին ինչպես է փարավոնի զորքը ծովի տակ խեղդվում, նրանք ոչինչ չէին տեսել։ Դրա համար ասում եմ, երբ որ դուք անեք Փեսախ ամեն անգամ, գառը կուտեք այդ բաղարջով լինի մոտերով, ձեր զավակները, որ հասնեն, այսիշ կանոններ եք դուք պահում, նրանց կբացատրեք այն, որ դու հիմա, սիրելի զավակ, ծնված ես ազատության մեջ, որ տեսնում ես կրակիսյունը եւ ցերեկ ամպիսունը, որ մեզ առաջնորդում է Յահվե, այն գառան արյան շնորհիվ է, որ դատաստան եղավ Եգիպտոսի բոլոր առաջնեկների վրա, որի պատճառով դու ազատության մեջ ես, ու հիմա Յահվեն է մեր թագավորը ու մեզ առաջնորդում է։ Նրանք ինչ պիտի անեն, պիտի համատային կատարված փաստին, ինչ տեղի էր ունեցել այն ժամանակ։ Նրանց կյանքում նրանք ոչ փարամուն են տեսել, ոչ էլ ելից են տեսել այն զավակները։ Լսեք, դուք ելից տեսել եք մեղքի։ Մեղքի ելիցը եղել է 2000 տարի առաջ, մենք անդրադառնանք դրա։ Մենք հավատում ենք, եթե մենք հավատություն ենք ընդունում, մենք հավատում ենք նրան, ինչ որ կատարվել է 2000 տարի առաջ, եւ այդ թափած արյան եւ այդ կոտրված մարմնի շնորհիվ, որ մենք շնորհքի տակ ենք եւ օրնված ենք ու հաղթանակի մեջ։ Ամեն։ Հիմա շարունակում ենք, երբ որ իրաց վերջերը գրու, նորից Տերը պատվիրում է իր ժողովրդին, որ երբ որ գան այն օրնված երկիրը, մտնեն այնտեղ, երբ վաղը քովորդին քեզանից հարցնի, թե ինչ են այս վկայությունները, կանոնները ու դատաստանները, որոնք մեր Եհովա Աստվածը մեզ պատվիրել, որտեղ իրանք ոչինչից տեղյակ չեն, հասկանում եք, իրանք չեն տեսել ոչ փառավոր, որ իրանք աչքերը չի տեսել բացվածովը, ոչինչ չեն տեսել, հասկանում եք, դրա համար նրանք պատմությամբ իրար պատմելով հասել է ինֆորմացիան նրանց, որտեղ անընդհատ զատիկ են անում ամեն տարի, այն ժամանակ կողորտուն ասեց, մենք, ո՞, չի ասում դուք Եգիպտոսում ստեղության մեջ է, ասում մենք, մենք Եգիպտոսում փարավորին ծառայեինք, ոչ թե էլ, եւ Եհովան մեզ զորավոր ձեռքով ինչ արեց, հանեց, ոչ թե պիտի հանի։ Սիրելի երեխեք, ես ինչ որ տեսնում եք, մենք էին Եգիպտոսում փարավորին ծառա, հասկանում ես, դու փարավորին ծառա չէի, եւ Եհովա մեզ զորավոր ձեռքով հանեց, մեզը հանեց, հիմա որ դու ազատության մեջ ծնված ես, դա նրա պատճառով է, որ մեզ հանեց, բերեց ես օրնված երկիրը, եւ դու ես օրնված երկրում ազատության մեջ ծնվեցի, դա այդ գառան արյան շնորհիվ է, որ դու հիմա այստեղ վայելում ես այս խաղողն ու դուզը ու մնացած պտուղները, ու հետո շարունակում է, նաեւ Եհովա մեզ ուսոսկալի նշաններ ու հրաշներ արեց Եգիպտոսի վրա, դուք չեք տեսել, բայց արեց, մեր աչքերը տեսել է, Փարավոնի վրա ու նրա ամբողջ տան վրա մեր աչքերի աչքերը առջև։ Լսեք, ձեր աչքերը առջև չի, ասում մեր աչքերը առջև։ Մենք պատմում ենք ձեզ այն, ինչ որ մենք տեսել ենք, հետո դուք պիտի պատմեք ձեր զավակներին այն, ինչ որ տեսել են ձեր պապերը, եւ այսպես պիտի գնա, եւ ասում դա ինչ լինի, հավիտենական նշան լինի կամ հավիտենական այս անեք ձեր ազգերի մեջ, եւ մեզ հանեց այնտեղից, ում հանեց, չի ասում ձեզ, ասում մեզ, մեզ հանեց այնտեղից, որպեսզի տալի ու մեր հայրերին
երդումով խոստացված երկիր է դա, ինչով խոստացած, երդիմը ուղակի ոչ թե խոստացել է, խոստումքի վրա երդվել է, եթե երդվել է այդ խոստումքի վրա, նա հաստատ կտա ու բերել է, ույմ այդ երդման խոսքը կատարվում, ամեն, ում են պատում, իրան ձավակներին, ինչը, ինչ որ կատարվել է, Եվ անցյալում նրանք այդ ամենը տեսել է, իսկ իրան ձավակները ծնվելու վայելում էր ուղակի ազատությունը, ամեն։ Եվ նրանք ասում էին մենք Եգիպտոսում կացաների մոց նստած, միս էինք ուտում, հիշում եք, եվ որ նրանք դուրս եկան անապատ։ Եվ որ հետո այնտեղ ձավակներ ծնվեցին, երեխեք ծնվեցին, 40 տարի նրանք անապատում էին։ Նրանք չեն տեսել, ոչ Եգիպտոս ոչ բան, ծնվել են, տեսել են արև ու ավազ։ Եվ որ մեր ասում են մենք Եգիպտոսում այսպես ենք իրանց երեխաները Եգիպտոսից գաղափար չունեին, այսօր երբ որ մենք ասում ենք այ կոմունիզմի ժամանակ լավ է, երշիկ ես կամ կոպեկ ես սա լսեք, նոր սերունդը ոչ կոմունիզմ ա տեսել, դա իրանց պատմության դասագրքերում ա գրված, բայց մենք ապրել ենք մեծերս այդ սերունդը գիտենք ինչ ա դա, մեր բանկի փողերը, բայց նրանք չգիտեն այդ ռուբլիների տեսքն էլ չգիտեն, միայն նկարներով կամ չգիտեն հիշողություններ որ մնացել ա։ Այն սերունդը, որ ծնվել է ազատության մեջ, ոչ այն կարգում, այլ այս կարգում, նրանք դա չեն տեսել, նրանց համար դա պատմություն է, ամեն։ Հիմա Մատթեոս 26-րդ գլխում, դուք հիշում եք, երբ որ Հիսուսը զատիկը պատրաստել տվեց իր աշակերտներին, վերնատանը, որ նրանք հավաքվեցին, որ զատիկը պատրաստեն, գիտեք աշակերտներն ինչ էին պատրաստում, հերթական զատիկը, որ պիտի անեն, բայց Հիսուսը, լսեք, ոչ թե եկել էր, որ իրանց հետ ուղղակի զատիկ նշի, ինքը եկել է օրիգինալ զատիկը բերելու, իրական զատիկը բերելու, ու երբ որ նրանք արդեն որովհետ բաժակները, երբ որ հացը տվեց նրանց ուտելու, ասեց սա է մարմինը, որ կոտրվում է ձեզ համար, եւ երբ որ գավաթը տվեց գինովի, ասեց որովհետեւ այդ է իմ արյունը, մոլորտի որ թափում է շատերի մերկերի թողության համար, հունարենում այսպես է գրված, որովհետեւ դա է արյունը իմ ուխտի, որ թափում է շատերի մերկերի թողության համար, այնտեղ նոր բառը չկա, ուղղակի բացատրել են, փոխել են, որ հասկանան նոր ուխտի, իրականում դա նոր ուխտ է, ասում է դա է արյունը իմ ուխտի, ինչ արյունով հաստատվեց հին ուխտը, նոխազների զուղերի և զվարակների արյունով, բայց ասում է սա ինչ արյունը, իմ արյուննա, դրա համար դա նոր ուխտը, ասում է իմ արյունով, դրա համար այն ինչ որ դուք Պեսախն անում էիք գառան զոհով, հասկանում եք դա խորհրդապատկերն է, հիմա եկել է, ինչպես հիշում եք, երբ որ Հիսուսը ժողովարանում նստած էր, վերցրեց ես այն գիրքը ու կարդաց, ու որ ասում է տիրոջ հոգին ինձ վրա է ու կարդաց ամբողջ խոսքը, ասեց այսօր, հենց հիմա այս խոսքերը ձեր ակնարկներում կատարվեցին, լսեք, այն ինչ որ իրականում է Պեսախ կարելի ասել, հիմա այս Պեսախի օրիգինալը դուք կտեսնեք, ես տալիս եմ իմ արյունը, սրանից հետո այն դուք գառ չեք մորթի, որ հիշեք Պեսախը, մորթվում է անարատ գառը մեկ անգամ և ընդմիշտ, կանեք սա հիշելով այն, ինչ որ ես կանեմ, ոչ թե հիշելով այն, ինչ որ Եգիպտոսում եմ, ալո, ու ասում ասա ինչ ա, հետ գնա, սա իմ ուղտի արյունը, որ թափվում է ինչի համար, և ամեն անգամ հաղորդություն ընդունելուց ինչ է ժողովուրդ իրանց մեղքերը հիշում, մեղքերը պիտի հիշեն, թե թողությունը պետք է հիշեն, թողությունը պետք է հիշեն, երբ որ եկավ Աստված ասես կանցնեմ ու ես կտեսնեմ ինչը, արյուն ու կանցնեմ կողքով, ոչ թե կտեսնեմ ձեր հանցանքները, ով որ խելոք ամնացում մեր չի գործել, կողքով կանցնեմ, արյունը կտեսնեմ, լսեք ես որ Աստված նայելով քեզ ինչ ա տեսնում, արյունը, ամեն, չէ որ ամբողջ աշխարհի մեղքերը Քրիստոսի մեջ, հա, խաչի վրա գանվեց և նրա մեջ մեռավ ամբողջ մարդկություն այդպես ա գրած, և աշխարհի մարդկանց հանցանքներն իրանց չի վերագրում, եթե այսօր Աստված աշխարհի մարդկանց հանցանքներն իրանց վերագրի, ոչ մի մարդ երկրի վրա կենդանի չի մնա, իր արած հանցանքի պատճառով, հասկացեք, որ դարաշրջանում ենք ապրում, դրա համար պետք է հասկանալ, գնահատել այն, ինչ տրված է մեզ շնորհքով և ձրի, որը մեր սիրտը լցնում է ուրախությամբ, երախտագիտությամբ և խենթի նման ուղղակի մենք գժի նման սիրահարում ենք Տիրոջ վրա։ Եվ եկեք տեսնենք հիմա Եբրայացի առաջի գլուխ, որ նրա փառքի լույսը լինելով, ինչ է լինելով, փառքի լույսն է Քրիստոսը, և նրա հեղության նկարագիրն է, այսինքն ինչպիսի նա է, այնպես է Քրիստոսն է,
որ իր զորության խոսքով ամեն բան գրում է, մեր մեջերի սրբություն նիելով անելուց հետո նստեց Աստծո մեծության աչքով մարդուկներում, ինչ անելուց հետո մեր մեջերի սրբություն նիելով անելուց հետո, լսեք, եթե դուք այսօր ձեր մեջերի համար դեր ներողություն եք խնդրում, ուրեմն ձեր մեջերի սրբությունը դեր արված չի, մակասես սխալ են գործում, ի՞նչ անել, ձեզ Աստծո զորությունն է պետք, ոնց Պողոսին ասեց, իմ շնորհքի քեզ բավականը, Աստծո շնորհքի քեզ բավականը, որ դու դուրս գաս ամեն ինչի, դրամացման մեր մեղքերի սրբությունն իրենով անելուց հետո, ի՞նչ արեց, նստեց, քահանաներն ի՞նչ էին անում տաճարում, անընդհատ կանգնած էին և անընդհատ զոհեր էին անում, որտև այդ գառների արյունը բավարար չէ, որ մեղքեր քաղել, դա մեղքեր էր ծածկում, բայց նրա այունը մեկ անգամ և ընդմիշտ անարատ գարի, մեղքի հարցը լուծեց և նա նստեց է կամնած գործի առում Աստծո մեծության աչքովը բարձունքներում։ Ամեն, դրա համար մեկ ամեն անգամ հաղորդություն անելով ինչ ենք անում, մեր սրբությունն ենք հիշում, ոչ թե մեր հանցանքներն ենք հիշում։ Նրան, ով արեց սրբությունը, բոլորի սրբությունը, ու նստեց մեծության աչքովը, մենք մեր մեղքերը չենք հիշում, մենք մեր սրբությունն ենք հիշում, որ Աստծո սրբությունն է, Քրիստոսի սրբությունն է, ոչ թե մեր արած գործերի, բայց որդուն ասում է, քո աթոռն ով Աստված, հավիտյանս հավիտենից է, քո թագավորության գավազանը ուրի գավազանը, սիրեցի արդարությունն ու ատեցի աներունությունը, ի՞նչ արեցի հերթականությանը նայմեք, սիրեցիր արդարությունը, ատեցիր անորությունը, մենք մարդկանց ասում էին, ատեք անորությունը, սիրեք արդարությունը, միջև չսիրեն արդարությունը, չեն ատե անորությունը, իսկ որ էր Աստծո արդարությունը, Աստծո արդարությունը նա է, որ մարդուց արդարություն չպահանջեց, այն նրան արդարություն պարգև է, ամեն, դրանով ասում է սիրեցիր արդարությունն ու ատեցիր անորությունը, որն էր Աստծո արդարությունը, Աստծո արդարությունն այն է, որ իր խոստումը պիտի կատարել, որ գար անարա, պիտի տար ու զովեր մարդկության ներքի համար և ներքի հարցը մեկը նույնիշ լուծել, սրա համար կոնցես քեզով Աստված քո Աստված ուրախության յուղով ավելի քան քո ընկերներին, որ սիրեցիր արդարությունը և ի՞նչ արեցի ու ատեցիր անորությունը, ամեն, ալելույա, իսկ արդարությունը ո՞րն է, նա երբ անելու, այն ամենը ինչ Աստծո խոսքում գրված է իր մասին, ցույց տալու իր սերը, իր շնորհն ու ողորմությունը, նրա մարացմանը, ես չեմ եկել, չէ, զոհ չեմ ուզում այդ ողորմություն, որտեղ մեղքի համար զոհեր էր արվում, բայց նա եկել էր ի՞նչ անելու, ողորմություն ցույց տալու, ինքը լինելու անձամբ զոհ ամեն մեկի համար։ Եբրայցին երկուսը շարունակենք, դրա համար պետք է մեզ առավել ևս ականջ դնենք այն մեր լսած բաներին, Պողոսն ասում է դրա համար, առավել ևս ականջ դնենք մեր լսած բաներին, որ չլինի թե թերանանք, այսինքն այդ հարցերում թերանանք, հասկանում եք, դրա համար իր հրեաներին կոչանում, որոնք կամաց կամանց ավետարանի չեղում են նորից դեպի իրանց հին Փեսախը, իրանց օրենքներն ու իրանց զոհերը, որովհետև ասում ես բոլորը խորհրդապատկել են նրան, որ պիտի գա եղբայրներ, ինչու եք նորից թուլանում թերանում այս ամեն ինչի մեջ, որովհետև եթե հրեշտակների միջոցով տրված խոսքը հաստատ եղա, իսկ ո՞ն է հրեշտակների միջոցով տրված խոսքը, օրենքը Սինաներան վրա, հասկանում է, և ամեն հանցանք ու անհնազանդություն ընդունեց իր արդար պատիրը այն ինչով, որ եկա, ու նա շարնակում է, ապա մենք ինչպես կազատվենք, եթե անոտ լինենք այդպիսի մեզ թրկության համար, որ նա խոսվեց իրոջ կողմից և ապա նրան լսողների միջոցով մեր մեջ հաստատվեց։ Իմ ասմա, եթե անհոգ լինենք, թողենք այն օրիգինալը և նորից վերադառնանք մեր զոհերին ու մեր առած բոլոր այս խորհրդապատկերներին, լսեք, եթե օրենքը խախտողն են այդպես պատիժ են կրում, իսկ եթե դուք անհոգ լինենք այդպիսի մեր փրկության համար, իր եղբայրներին նա դարձնում է ինչին, ձեր Մովսեսյան օրենքներից ու խորհրդապատկերներից անելու դարձեք դեպի օրիգինալը, հասկացեք, արդեն ամեն բան կատարված է։ Եվ Աստված ինքն էլ դա վկայեց նշաններով ու հրաշներով և զանազան զորություններով ու Սուրբ Հոգու պարգևներով, ինչպես ինքը կավեցավ։ Ալելույա։ Դրա համար նրա ողջեր է։ Դրա համար նրա ողջեր, որ հասկանում են Աստծո շնորհքը, ողորմությունը, Քրիստոսի խաչի վրա արած կատարած գործը,
ոչ թե սա նրան ստանում է դեպի հանցանքների, սա նրան ստանում է դեպի ինչի արդարության կյանքի, հասկանում եք, դատանում է սրբության, ազատության ու մաքրության, ինչ բարքերի ու բարքերի մեջ, բայց նրանք սուրբ ու անարատ ու ամբից են Քրիստոսի արյան պատճառով, երբեք շնորհքը արդեն չի տալիս մարդկանց մեր գործերու լավ արտահայտություն գազմա, շնորհքը մեզ լիցենզիա չի տալիս հանցանքներ գործելու, շնորհքը մեզ ասատում այդ ամեն ինչից։ Եվ շարունակեն, դու ամեն բան հնազանդեցրի նրա ոտքերի տակ, որովհետև ամեն ինչ նրան հնազանդեցնելով ոչինչ չթողեց, որ հնազանդված չլինի նրան, բայց հիմա դեռ չեմ տեսնում, թե ամեն բան հնազանդված է նրան։ Գիտեք, ամեն բան կատարված է, բայց ասում դեռ, բայց մի հիմա դեռ չեմ տեսնում, թե ամեն բան հնազանդված է նրան, ասում եմ, երբ դեռ չեմ թշնամի, որ պետք է դեռ նրա ոտքերի տակ ինչն է, մահը, եւ մահը կգնի հաղթության մեջ, այսինքն ֆիզիկական մահը, եւ կհաղթենք, ասում եմ, մեկ այս ամահությունը կհաղթենք, այս մահկանացուն դեն կգտնենք, այն ժամանակ մահը կգրվի ինչի մեջ, հաղթության մեջ, եւ վերջակետ կլինի։ Դա արդեն կատարված է հոգևոր աշխարհում, դրա գինը վճարված է, այդ նոր մարմինը հագնելու գինն արդեն վճարված է, որ նրա նման կլինենք նաև մեր մարմնում նոր մարմին հագնելու, բայց դեռ հիմա չենք տեսնում, թե ամեն բան հնազանդված է նրա, բայց իրականում այդ ամբողջ բանը ավարտված է։ Բայց մենք տեսնում ենք Հիսուսին հրեշտակներից մի քիչ ցածրացած մահվան ճարճարանքների պատճառով, փառքով ու պատվով պսակված, որ Աստծո շնորհքով ամեն մարդու համար հնարել գրած ամեն մարդու փոխարեն ինչ արեց, մահը ճաշակի, ու փոխարեն, ամեն մարդու փոխարեն, ասա ամեն մարդու, Աստծո տեսնում ենք Աստծո փառքով պսակված, Աստծո շնորհքով, լսեք ինչով, շնորհքով, 2000 տարի առաջ, երբ Քրիստոսը մահը ճաշակեր, դա Աստծո շնորհն էր ամբողջ մարդկության համար, որ նա Աստծո շնորհքով ամեն մարդու փոխարեն մահը ճաշակի, որ մարդիկ այդ հոգևոր մահը չճաշակի, այլ կյանքն ու անմահությունը, ամեն, ինձ ձեզ բարանանում անելու, ձեզ մնում է հավատակ կատարված փաստին, ազատության մեջ ծնված երեխեքը ինչ պիտի անեի, իրանք պիտի հավատային զատիկին, որ մորթվեր, եւ ելիցը եղավ այն ժամանակ փարավոնին ու այս զորքի խորտակելով, լսեք, այսօր դուք սատանայի գլուխը ջախջախելու կարիք ունեք, դուք այսօր թակավորելու կարիք ունեք, նրա գլուխը ջախջախելը նա ու խոստումունք ունեք, որ նրա գլուխը ջախջախի, ծննդոց 3:15, ամեն, այսօր ինչ ունեք գոռալու նրա վրա, տեսնեք Հիսուսը երբեք գոռա նրա վրա, նա ինչպես հաղթող էր քայլում երկրի վրա, դուք էլ այնպես հաղթող քայլեք, ամեն ծակուցուկի մեջ դերերման մի եկեք, ամեն բանի մեջ տիրոջը փնտրեք, ու տեսեք ու հասկացեք, դա Աստծո ձեռքի գործն է, ու վայելեք նրա կյանքի ուրախությունը, որ տվել է ձեզ, ամեն, ինչքան կենտրոնանաք դևերի ու սխալների վրա, այնքան ավելին կգտնեք, ինչքան կենտրոնանաք Քրիստոսի սիրո ողորմության վրա, այնքան ավելի ազատ ու ուրախ կգտնեք, ասեմ, չկան դժվարություններ տարապանքներ, ինչու չկան, բայց երբ որ կենտրոնանաք դրանց վրա, կմնաք դրանց մեջ, բայց երբ որ կենտրոնանում եք նրա, նրա սիրո հաղթանակի վրա, դուրս եք գալիս այդ ամեն ինչին, ու քայլում եք առաջ, Հիսուսը չասեց ինձ հավատացողները նեղություն չեն ունենա, ասես կունենա, բայց ինչ արեք, քաջացեք, ես արդեն հաղթել եմ աշխարհը, վերջակետ, իսկ դուք իմ մեջ ինչպես հաղթողներ եք, վայելեք այդ հաղթանակը, ամեն, ով արեք ձեզ գցե ֆուտբոլի դաշտը, որ հակառակ կողմի հետ մրցեք ու գոլ խփեք, գոլը խփած է, 0-0 է պարտությունը կրած է, վայելեք այդ հաղթանակը, ոչ թե քրտնեք ու ջանթապեք, որպեսզի սատանային հարթեք, դուք արդեն Քրիստոսի մեջ հաղթողներ եք, քայլեք այդ հաղթանակի մեջ, փոխեցի, որովհետև վայելում էր նրան ում համար եւ ամեն բան, եւ որով եղավ ամեն բան, որ շատ որդիներ հարքի մեջ տանելիս, ուր տանելիս, հարքի մեջ շատ որդիներ, նրանց փրկության առաջնորդին, չարչարանքով կատարի հունարենում գրածը նրանց փրկության առաջնորդին, գործը ավարտին հասցնի, այսինքն փրկության առաջնորդի չարչարանքի պատճառով, հետևանքով չգիտեմ պատճառով, հա, գործը ավարտին հասցնի, այսինքն գործը ինչ արած, ավարտին հասցնաց, ամեն,
Ձեզ պետք չի չարչարանքներ եւ տարապանքներ գրել։ Լսեք, ավետարանի համար եղել է չարչարանքներ եւ տարապանքներ, բայց դրա մասին այստեղ խոսքը չի։ Վերջակետ մեղքի դեմ չարչարանքների եւ տարապանքների համար փրկության առաջնորդը այդ ամենը գրեց ու գործը ավարտին հասցրեց։ Մեզ մնում է թակավորել այդ եւ բայլել այն ամենը, ինչ արդեն կատարված է։ Որովհետև թե սրբողը, թե սրբողները ամենք ումից են, մեկից են, թե սրբողը Քրիստոս, թե սրբողները ամենք մեկից են, այդ պատճառով էլ ԱՄՆ չի համարում նրանց եղբայրներ կոչել ասելով, կպատմեմ ու կանեմ իմ եղբայրների, ժողովրդի մեջ կօրհնենք է, շարնակում է, և դարձյալ ես հույսս կդնեմ նրա վրա, և դարձյալ ահա ես և իմ զավակները, որ Աստված տվեց ինձ, ահա ես և իմ զավակները, դուք Աստծո զավակներ, որ Աստված ասում է տվեց ինձ, դուք ում նվերն եք, Աստծո նվերն եք, ամեն Քրիստոսի մեջ, ու շարնակում է Պողոսը 14-ում, ինչքանով որ մանուկներ նայան ու մարմնին հաղորդակից եղան, ինքն է շատ նման կերպով հաղորդակից եղան նրանց, լսեք, ինչին նա որպես մարմին Աստված եկավ, երկու որպիսի իր մահով խափանի մահվան իշխանություն ունեցողին, այսինքն Սատանային։ Լսեք, Եգիպտոսում եւ այդ գառը զոհում էին, դա ում խորհուրդն է, Քրիստոսի, որ ինչ լիներ, որ այդ գառան զոհով խափանվեր, ով Փարավոն նույն ամբողջ զորքը, որ ժողովրդին պահում էր վախի եւ ստրկության մեջ, հիմա նա ասում է, որպեսզի իր մահով խափանի մահվան իշխանություն ունեցող, այսինքն ում Սատանային խափանի, արդեն խափանված է նա, այո, ինչքան ժամանակ, արդեն մոտ 2000 տարի։ Ու շարնակում է Պողոսը, և ազատին նրանց, որ մահվան վախով իրենց ամբողջ կյանքում կապանքի տակ էին, հրեաների Եգիպտոսում ինչի տակ էին, կապանքի տակ ստրկության մեջ իրենց ամբողջ կյանքում 430 տարի, և եկավ գառանարյուն իրենց ազատեց, տերեփրկեց նրան, ամբողջ ժողովուրդը ինչի տակ էր, մեղքի տակ, որտեղ մեկ մարդով մեղք աշխարհ մտավ, երկրորդով էլ արդարությունը մտավ, մեկով մեղքը թագավորեց, երկրորդով արդարությունն ու շնորհն այսօր թագավորում, ինչ է քեզ մնում անել, գործ անել, դե հավատալ ու վայելել այն, ինչ որ արդեն կատարվել է, ինչ պիտի անեին ազատության մեջ ծնված երեխաներ, պիտի հավատային այն, ինչ որ կատարվել է, ամեն։ Եվ այն ամենը անելով նրան փառքեն տալի Տիրոջը, որ այդ այան շնորհին նրան գտնվում են ազատության և օրհնության մեջ։ Մենք էլ ամեն անգամ աջորդ անգամ հաղորդություն ընդունելուց ինչ պիտի անենք, պիտի շնորհակալություն հայտնենք Տիրոջի մարմնի և այան համար, որ իր մարմինը կոտրվեց մեր բժշկության համար և իր այունը թափեց մեղքերի թողության համար, դա իր այունն է, իր ուխտի, որը նոր ուխտ է, որ արդեն կատարվել է։ Որովհետև բնավ հրեշտակներին չի վերցնում իր վրա այլ Աբրահամի սերունդին, այսինքն նա հրեշտակների բնույթ չընդունեց այլ Աբրահամի սերունդին, որովհետև ուստի պետք է նրա, որ բոլորովին եղբայրներին նմանվի, ոչ թե որպեսզի ողորմած և հավատարիմ քահանապետ լինի Աստծո վերաբերյալ բաներում ժողովրդի մեղքերը քաղելու համար։ Ջան, ջան, որպեսզի ինչպեսի քահանապետ լինի, ողորմած և հավատարիմ։ Լսեք, եմ խոսում ենք շնորհքի մասին, խոսում ենք ողորմության և հավատարիմի մասին, եմ խոսում ենք օրենքի մասին, խոսում ենք դատի և դատաստանի մասին, բայց նա եկել էր, որպեսզի ողորմած ու հավատարիմ քահանապետ լինի Աստծո վերաբերյալ բաներում, այսինքն ողորմությունն ու շնորհքը սա Աստծո վերաբերյալ բաներն են։ Բայց երբ որ խոսքը գնում է գրին, հիշում եք, որ Հիսուսը ասում է, այդ Մոսեսը տվեց ձեզ օրենքը։ Լսեք, այդ գրված է ձեր գրքերում, չի ասում իմ գրքում, ձեր գրքում գրված է, հասկանում եք, բայց երբ հարցը եկավ հասավ անապատում կերված իրանց մանանային, նա ասում է, այդ ձեզ Մոսեսը չտվեց, այդ անապատում մանանա, այդ իմ հայրը տվեց մանանան ձեզ, որ դուք կերաք։ Ամեն, լսեք, գիրը Աստծո ձեռքի գործն է, հասկանում ես, այն ինչ որ ժողովուրդը ուզեց, շնորհքը նա նրա սրտի ուզածն է, որ նա տվեց մեզ։ Ամեն, դրա համար Աստծո վերաբերյալ բաներում, դա ինչն է, Աստծո վերաբերյալը, դա ժողովրդի մեղքերը քավելն է, դա է Աստծո ցանկությունը, որ նա մարդանա ու դրա գինը ինքը վճարի։
եւ դա արդեն կատարված է եւ Քրիստոսը ողորմած այո եւ հավատարիմ քահանապետ է որ բարեխոսակ Հովհաննեսն ասում ոչ միայն մեր ներքեւի այլ ամբողջ աշխարհի ջան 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 Դրանից զարմանում եմ այդ մարդկանց վրա, ովքեր շնորհքը անարգում են ասելով մեր ներքեր անցյալի ներկայ ապագայի ներված են, ուրեմն ինչ գնամ հանցան գործեմ, ուրեմն դուք ավետարանից բան չեք հասկանում, շնորհքից բան չեք հասկանում, կտակարանից նոր բան չեք հասկանում, եւ ձեր գիրքը բացում եք ու կարդում եք հին կտակարան, նոր կտակարան, իրականում հին կտակարան գոյություն չունի, գոյություն ունի հին ու Միայն մի կտակ կա, դա նոր կտակն է, որը Քրիստոսի արյունով մտավուժի մեջ նրա մահով եւ հարությամբ ու այսօր գործում է մեր կյանքի մեջ։ Հինը պայմանագիր է, վերջացավ։ Վերջացավ այդ պայմանագիրը։ Մեռա պայմանագիր տվողը եւ նրա մահով եղավ առաջի պայմանագիրի ավարտը, իսկ կտակի ուժի մեջ մտնելը, որտեղ պայմանագիրը վերջանում է պայմանագիր տվողի մահով, կտակը ուժի մեջ է մտնում կտակ տվողի մահով, այսինքն մի կրակոցով, որ ասում են երկու նապաստակ, վերջ օրենքի պայմանագրին, այո, նոր կտակի բոլոր խոստումներին մեր կյանքի մեջ, գառանալիով, աներատարնով, որ 2000 տարի առաջ թափվեց խաչի վրա, որ ամեն անգամ տոնելով ու հաղորդություն ընդունելով, մենք հիշում ենք մեր սրբությունը, մեր գերիթողությունը մարդկության եւ ազատությունը, եւ քայլում ենք դրա մեջ, ճախտում ենք դրա մեջ։ Հալելույա! Ամեն։ Ո՜վ չգայանում ապրում